Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեղեկացվել եք, Լուսավոր Հայաստան կուսակցությունը կրկին նման ծանր ճգնաժամային իրավիճակում առաջարկություններով է հանդես գալիս և փորձում է իրավիճակից ելքեր փնտրել։ Մենք առաջարկել ենք վարչապետին գնալ փոխզիջման և գլխավոր շտաբի ղեկավարության հետ ստեղծված հակադրությունը լուծել հետևյալ ճանապարհով. Ստորագրել հուշագիր արտահայտ ընտրություններին անցկացնելու վերաբերյալ պայմանով, որ բանակի հետ կապված հակադրությունը կդադարեցվի և մենք քաղաքական գործիչներով կգնանք արտահայտ ընտրության։ Արտահայտ ընտրությունները շատ են հիմա քննադատվում։ Շատերն են ասում, որ հիմա պետք չի արտահայտ ընտրություններ կազմակերպել, թող վարչապետը հեռանա, նոր կազմակերպենք։ Գիտեք, նոյեմբեր ամսին երկրում այլ վիճակ էր, դեկտեմբեր ամսին էլ միգուցե այլ վիճակ էր, հունվարին էլ միգուցե էլի այն վիճակը չէր, բայց հիմա մարտ ամիսն է և շարունակաբար տարատեսակ պատրվակներ ես չեմ ուզում, որ մենք շարունակենք դնել շրջանառության մեջ, որտեղ իմ տպավորությամբ դա է տեղի ունենում, որպեսզի ընտրություններ չլինեն, որտեղ ընտրություններ լինելու պարագան է, որ հնարավոր է մեր երկիրը այս վիճակից դուրս հանել։ Եթե ընտրություններ չլինեն, մենք մնալու ենք այս ճգնաժամի մեջ, ճգնաժամը ավելի է խորանալու, որը հղի է մեր երկրի համար, չգիտեմ, չեմ ուզում նկարագրեմ թե ինչ հետևանքներով, բայց շատ ծանր հետևանքներով։ Եվ սա է պատճառը, որ Լուսավոր Հայաստանն առաջարկում է գնալ փոխզիջումների բոլոր կողմերից, և ես մեր առաջարկած լուծմանը ողջունել տարբեր ուժեր, որովհետև բոլորին կոչ եմ անում, որ միանան այս առաջարկին, և մենք բոլորով կոնսենսուս գտնենք, զիջումների գնանք և գնանք ընտրությունների։ ԱՅՈ ժողովուրդը ընտրությունների միջոցով կորոշի, թե Հայաստանի այս ծանր պայմաններում ճակատագիրը որ կամ որ ուժերն են, որ պետք է առաջ տանեն և երկիրը հանեն այս ծանր սոցիալական, տնտեսական, հումանիտար, քաղաքական ճգնաժամից։ Ես հույս ունեմ գտնել նաև մեր քաղաքացիների հասկացվածությունը մեր կողմից կայացված որոշումների հետ կապված։ Ես շատ եմ կարևորում, որ ժողովուրդը իմանա, թե մենք ինչ ենք որոշում, ինչու ենք որոշում և այդ որոշումը ինչ է պետք հենց մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որտեպ այն ամեն ինչ, որ մենք անում ենք, այն ինչ, որ գեներացնում ենք այստեղ, միտված է երկիրն այս վիճակից հանելու համար։ Մենք շարունակելու ենք պայքարել երկիրը ճգնաժամից հանելու համար։ Շնորհակալ եմ, Աստված պահապան բոլորիս։